Առանձնահատուկ ուզում եմ շնորհավորել Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը շնորհավորական ուղերձ է հղել վերջին դասի առթիվ։ Նա նկատել է, որ վերջին զանգը աշակերտների մասին է, նրանց հույզերի, զգացողությունների, դպրոցական կյանքի ապրումների։ Այդ հույզերի մեջ անպայման կան ձեր ուսուցիչները, որոնք ձեր կյանքի շատ կարևոր մասն են իրենց խորհուրդներով եւ ներկայությամբ, իրենց մեծ աշխատանքով։ Շնորհակալություն հայտնեք նրանց այդ մեծ աշխատանքի համար։ Ուսուցիչ լինելն ամենադժվար աշխատանքներից մեկն է։ Այդ հույզերի մեջ կան ձեր ընկերները, միասին անցկացրած օրերի ջերմությամբ ջերմ գրկեք ձեր ընկերներին։ Այո, դպրոցական կյանքը չի կրկնվում, բայց ձեզ սպասվում է մի ամբողջ կյանք, որը կարող է լինել այնպիսին, ինչպիսին կընտրեք ձեր մասնագիտությամբ եւ զբաղմունքով, ձեր ընկերներով ու սիրելիներով, դուրեկան ժամանցով ու սիրած աշխատանքով։ Չկա մի բան, որ չեք կարող անել, եթե շատ եք ուզում ու շատ ջանք եք դնում դրա համար։ Համարձակ գնացեք առաջ ձեր երազանքների ու նպատակների հետևից, սխալներից սովորելով, երբեք չընկճվելով եւ աճող կենսունակությամբ։ Դպրոցը նաեւ դրա մասին է՝ ձեզ կյանքին պատրաստելու ոչ միայն գիտելիքներով, այլև էմոցիոնալ եւ հոգեվոր հասունությամբ։ Լավ սովորեք, որ լավ ապրեք։ Բարի երթ, ասվում է նախարարի ուղերձում։